Աշունը տաք թեյի, ջերմ զրույցների եւ սվիտերների ժամանակաշրջանն է։ Վերցրեք ձեր թեյն ու միացեք մեզ։ Մեզ հետ մասնակից կլինեք խոհանոցային համեղ բաղադրատոմսերի, գեղեցկության վերաբերյալ խորհուրդների եւ իհարկե հետաքրքիր զրույցի։ Եթերում Նանեն է, բարև ձեզ։ Հայկական խոհանոցն ունի անկրկնելի ուտեստներ, որոնք մեծ հետաքրքրություն են առաջացնում զբոսաշրջիկների մոտ։ Այսօր Ջիվան ռեստորանի շեֆ խոհարար Գոռ Ղուկասյանի հետ պատրաստելու ենք այդ ուտեստներից մեկը, որը կոչվում է խուրջին։ Ողջույն, Գոռ։ Ողջույն, Արտем։ Այսօր դու մեզ համար պատրաստելու ես մի շատ հետաքրքիր կերակրատեսակ։ Այո։ Ինչ է մեզ դրա համար հարկավոր։ Մեզ դրա համար հարկավոր է մաղադանոց համեմ լոլիկ գազար, տավարի փափկամիս, սուլուգունի պանիր, բուլղարական բիբարներ, տոմատ եւ լավաշ։ Ես համացանցում պրպտում էի խուրջինի ծագումնաբանությունը, թե որտեղից է առաջացել, բայց չկարողացա գտնել։ Դու կարող ես ասել տեղյակ ես։ Խուրջինը եկել է Արևմտյան Հայաստանից գաղթի ժամանակ, խուրջին թարգմանաբար նշանակում է պայուսակ։ Այն ժամանակ դե մարդիկ պայուսակը ինքը ուրիշ տեսք ունեցել, ձիերի վրա են գցել, որպեսզի հացերը, ուտելիքները մեջը տեղափոխեն, երբ որ նստել են հանգստանալու, ասել են խուրջինից հանեք ինչ-որ մի բան ուտենք, տեղից եկել է խուրջինը։ Տարբեր մարդիկ տարբեր ձև են պատրաստում, որ ասես հիմնական ավանդական ինչ-որ բան կա մեջը հին ձևով սարքված, չէ, մարդիկ ավելի կատարելագործել են եւ սարքել են ինչ հիմա որ մենք սարքում ենք։ Եվ այսօր դու ներկայացնելու ես քո տարբերակը։ Այո, ես ներկայացնել եմ իմ տարբերակը, որը ձեր ճաշացանկում կա։ Հա, իհարկե։ Հիմա միացնում ենք գազօջախը, ավելացնում ենք զեյթունի ձեթ, միշտ տաքանալը, մենք կտրատում ենք մնացածը։ Ես քեզ այսօր օգնելու եմ։ Իհարկե։ Լավ։ Ինչ պետք է անեմ։ Կտրատելու ենք այսօր համեմը դու ես կտրատում, տեղին բիբարը դու ես կտրատում։ Ինչքան սիրուն բաներ կա։ Գոռ, էլ ինչ ավանդական ճաշատեսակներ կան, որոնք ներառել եք Ջիվանի ճաշացանկում։ Դեռ մտածում ենք, այսինքն ավանդականի մասին, թե ինչ կարող ենք արդեն մեր մոդիֆիկացիայով ներկայացնել հաճախորդին։ Գնում է պատրաստման եղանակներ, հիմա մեր մոտ, փորձարկումները գնում է, թե որ տարբերակ ավելի լավը կլինի, այնը կմտցնենք միանգամից մենյու։ Իսկ վերջնական որոշումը քոնն է, քանի որ դու շեֆ խոհարարն ես։ Իսկ շատ խստապահան ես դու ուտեստների ստեղծման առումով։ Այո, բավականին։ Իմ մոտ պետք է լինի իդեալական, որ մի մարուկ անգամ բաց չթողնվի այդ պատրաստման ընթացքում։ Գոռ, իսկ ձեզ մոտ հաճախ են զբոսաշրջիկները պատվիրում այս ուտեստը, խուրջինը։ Քանի որ մենք քաղաքի հենց սրտում ենք, զբոսաշրջիկները այցելելով մեր մոտ, այսինքն քանի որ մեր ռեստորանը Ջիվան է, մարդիկ հաճախորդները գալիս են եւ անընդհատ ուզում են իմանան թե ինչ է խուրջինը, մանավանդ տուրիստները։ Պատվիրելով խուրջինը, տեսնելով թե մենք ոնց ենք պատրաստում մեր մոտ, բոլորի մոտ հարց է առաջանում ինչի սուլուգունի պանիր մեջը։ Ինձ մոտ էլ հարց առաջացավ, ինչու սուլուգունի պանիր։ Ճիշտն ասած, ես պատրաստել եմ խուրջին շատ շուտ, մոտ մի 3 տարի առաջ, հետո մտածելով ավելացնել մեջ ինչ-որ մի նորություն, որ համը ավելի լավ լինի, փորձեցի սուլուգունի պանիր եւ ավելի լավ եղավ։ Հա, աստորեն սա ավանդական ձևն է, ուղղակի սուլուգունի ավելացված։ Այո, որովհետեւ նարջան սովորական ժամանակ, երբ որ խուրջինը կտրատում ես, մատուցելու ժամանակ, իր մեջի պրոդուկտները թափվում են։ Իսկ սուլուգունի պանիրը համն է լավացնում, ամեն կպչողականություն է, որ չի տալիս, որպեսզի ուտեստները դուրս գան միջից բարձր։ Ես շատ հաջող կտրատեցի կանալ։
Վաղվանից արդեն կարած գաս մեր մոտ աշխատանքի։ Կընդունեք։ Այո։ Շնորհակալ։ Ինչ եմ անում, սա երևի վերջում կարծում։ Թողում ենք տապակում է բանջարեղենը պամիդորի հետ միասին, այսինքն պամիդորի յութը լրիվ տալիս է բանջարեղենին։ Վերջում ավելացնում ենք աղսը, բիբար, համեմն ու մաղադանսը, վերջում միսն ենք ավելացնում։ Իսկ օրինակ պահքի շրջանում կարող ենք մսի փոխարեն բանջարեղեններ կիրառել եւ մատուցել պահք պահող հաճախորդների համար։ Սենց ոչ մի խնդիր չկա, Նարաջան, նույն տարբերակն է, նույն ամեն ինչը, բացի սուլուգունի պանից, որտեղ իր մեջ կա թափառնակում, կարող ենք ավելացնել լոբի։ Քանի որ դու հայկական ավանդական ուտեստների հանդեպ ունես մեծ սեր, ինձ մոտ հարց առաջացավ։ Կարող ես օրինակ պատրաստել հայկական ավանդական գաթա կոպեկով։ Այո։ Իսկ երբևէ ձեզ մոտ նման ավանդույթ կա մատուցել ձեր հաճախորդներին գաթա եւ տեսնել ում է ընկել այդ կոպեկը։ Ես լավ միտք եմ տալիս միջալուց։ Այո։ Ճիշտն ասած չենք փորձել, անպայման կփորձենք, կհետևենք խորհրդիդ, Նարաջան։ Օրինակ զատկի տոնին։ Զատկի տոնին, այո, նույն այդ ձևով իշլիկ հյութայի մեջ են, եթե չեմ սխալվում, կոպեկ դնում, մեր մոտ, օրինակ մեր բնակարան մեր տանը, տատիկը կամ մաման երբ որ գաթա է սարքում, այդ կոպեկը միշտ մեջը դնում է։ Ասում ով որ ընկավ, ում ընկավ այդ կոպեկը, այս տարի իր տարին է։ Այո, մեզ մոտ էլ էր այդպես։ Իսկ քեզ երբևէ ընկել է այդ կոպեկը։ Հա, ամեն տարի ինձ են ընկնում։ Տատիկը այնպես է դասավորում, որ քեզ աչքով տալիս է, որ այստեղ է։ Հա, Միսը Նարաջան, նայ, մենք մինչև կտրատելը և այստեղ բերելը սուբիդի մեջ ենք եփում, 49 աստիճան ջերմաստիճանի տակ ենք եփում միսը, որպեսզի բոլոր իր օգտակար հատկությունները դուրս չկա, կտրատելուց ռոզվիոտ մեջը թողելով խառնում ենք բանջարեղենին և որպեսզի լրիվ օգտակար նյութերը իրար մեջ պարունակեն և համը չկորի։ Համեմում ենք Աղով և սև բիբարով։ Համեմեցինք սև պղպեղով։ Թողում ենք մի քիչ տապակվում, հա։ Տանը այս ուտեստը պատրաստել եք։ Ոչ։ Չեմ էլ պատրաստել։ Այո։ Հիմա ավելացնում ենք կանաչին նախ։ Դու էլ կարաս քոնը ավելացնես, փոքր տատակը։ Թողում ենք, որ մի քիչ էլ տապակվի այսի կանաչի լրիվ համն ու հոտը մցնի մեջը և արդեն սկսելու ենք մեր փաթաթելու գործընթացը։ Ցածրացնում ենք տակը և ավելացնում ենք արդեն սուլուգունի պանիրը։ Եթե փոքրին ժյուղոտ անենք և կծու, ստացվեր վրացական ուտեստ։ Վրացական ուտեստ կլիներ։ Անջատում ենք, թողում ենք մի քիչ հանգստանա։ Համերը իրար խառնվի և արդեն կսկսենք փաթաթելը։ Նարաջան, ընդհանուր ամբողջական լավաշը վերցնում ենք, առանց կտրելու, առանց ոչ բանի, ուղղակի ծալում ենք երկու հավասար մասերի և մեր խորջինը լցնում ենք լավաշի մեջ։ Այսքանը ձեզ մոտ մեկ բաժին է։ Այսքանը մեր մոտ մեկ բաժին չէ, քանի որ… Հա, մենք քանի որ շատ ենք դրա համար։ Այո։ Ես ձեր համար միշտ շատ եմ սարքում։ Դուք շատ բարի եք։ Եվ առատաձեռ են։ Եվ արդեն սկսում ենք փաթաթել։ Փաթաթելուց հետո վերցնում ենք թել պանիրը։ Ես կարող եմ բռնել կամ օգնել։ Այո։ Կարող եք դուք կապել։
Всё։ Այսքան, եւ ուղարկում ենք ջեռոց պատրաստելու։ Ջեռոցում պատրաստում է 180-ից 200 աստիճանի տակ մաքսիմում 3-ից 4 րոպե։ Դե ուղարկենք։ Ուղարկեցինք։ Եվ մեր մոտ արդեն ամեն ինչ պատրաստ է, ահա եւ մեր խուրջինը։ Շատ շնորհակալ եմ Գոր այս հետաքրքիր յուրօրինակ ավանդական ուտեստը նորովի պատրաստելու համար, իսկ մեր սիրելի հեռուստադիտողները կարող են գրանցել բաղադրատոմսը եւ պատրաստել կամ այցելել Ջիվան ռեստորան եւ վայելել Գոր Ղուկասյանի պատրաստած խուրջինը։ Իսկ մեզ բարի ախորժեք։ Խուրջին 200 գրամ տավարի փափկամիս, 100 գրամ գունավոր պղպեղ, 50 գրամ գազար, 50 գրամ տոմատի մածուկ, 1 լոլիկ, 50 գրամ սուլուգունի պանիր, 1 լավաշ, մաղադանոս, համեմ, աղ, պղպեղ։ Ինչպես ընտրել բժիշկ հարցը ամենակարևոր հարցերից մեկն է, որը մտահոգում է բոլոր նրանց, ովքեր ունեն այս կամ այն առողջական խնդիրը։ Նույն հարցը տալիս են իրենց կանայք, ովքեր փնտրում են մատնահարդար, կոսմետոլոգ կամ մաշկաբան։ Հելոս բժշկական կենտրոնն ունի երկար տարիների փորձ էսթետիկ բժշկության եւ մաշկաբանության ոլորտում եւ այստեղ աշխատող մասնագետները վստահաբար իրազեկ են մասնագիտական բոլոր նրբություններին։ Իսկ թե ինչ խնդիրներով կարող են դիմել այս կենտրոն, այժմ կներկայացնի Հելոս կենտրոնի հանրային կապերի պատասխանատու Մարիաննա Հովհաննիսյանը։ Ողջույն Մարիաննա։ Ողջույն։ Հելոս բժշկական կենտրոնը ավելի քան 15 տարի այն շուկայում առաջատարներից է եւ առանձնանում է իր բարձրորակ ծառայություններով։ Գուցե հենց դա է պատճառը, որ շատերի մոտ կարծիք է ձևավորվել, որ մեր ծառայությունները բավականին թանկարժեք են եւ բացառիկ են։ Ուզում եմ շեշտել, որ դա իրականությանը չի համապատասխանում եւ մեր ծառայությունները ամենևին էլ թանկ չեն։ Մեր թիմի մոտեցումն է շարունակելով ապահովել բարձր որակը, պարբերաբար վերանայել գները եւ դարձնել մարդկանց գրպանին ավելի հասանելի եւ մատչելի։ Մենք շարունակում ենք մնալ առաջատարը նորարարական մոտեցումների կիրառման տեսանկյունից։ Օրինակ վերջերս մեր հիմնադիրը դոկտոր Հելեն Ազարյանը այստեղ էր, ով բերեց իր հետ նորագույն մոտեցումներից մեկը, այն է թելերով ուրվագծի շտկումը, RF երիտասարդացնող լիֆտինգը եւ բազմաթիվ այլ նորարարություններ։ Եվ այժմ Հելոսի մասնագետները պատրաստ են մատուցելու ամենաթրենդային ծառայությունները։ Այցելելով Հելոս բժշկական կենտրոն դուք վստահ կարող եք գտնել մաշկաբանության, էսթետիկ բժշկության եւ պոդոլոգիային վերաբերող յուրաքանչյուր հարցի լուծում եւ վստահեք ձեր առողջ գեղեցկությունը Հելոս բժշկական կենտրոնի միջազգային որակավորում ունեցող մասնագետներին։ Երիտասարդ մաշկ, կանթերի կազմվածք, գերազանց առողջություն, իհարկե այս բոլորը յուրաքանչյուր կնոջ երազանքն են եւ երազանքին հասնելու նպատակներն այնքան էլ հեռու չեն, քանի որ ժամանակակից էսթետիկ բժշկությունը ընձեռում է այդ հնարավորությունը։ Շնորհակալ եմ։ Մաշկային խնդիրները կարող են տարբեր դրսևորումներ ունենալ, սկսած էլաստիկության կորստից մինչև նորագույացություններ։ Մենք գտնվում ենք Հելոս բժշկական կենտրոնում եւ իմ զրուցակիցն է կենտրոնի բժիշկ մաշկաբան կոսմետոլոգ Մարիամ Ալեքսանյանը, ում հետ կզրուցենք ինչպես ապարատային երիտասարդացումից, այնպես էլ նորագույացությունների հեռացման մեթոդներից։ Ողջույն բժշկուհի։ Բարև ձեզ։ Մեր նախորդ հաղորդումների ժամանակ մենք զրուցել ենք երիտասարդացման ներարկումային մեթոդներից, այժմ անցնենք ապարատային մեթոդներին։ RF lifting, ռադիոալիքային ֆրակցիոն երիտասարդացում։ Ինչ է սա։ RF-ը դա ապարատային պրոցեդուրա է, որի միջոցով ասեղիկների շնորհիվ ուլտրաձայնային ճառագայթը հասնում է մաշկի մեջ եւ ստիմուլացնում է կոլագենեզ։ Եթե մենք խոսում ենք երիտասարդացման մասին, ապա դա արվում է արդեն ուրիշ գլխիկով, որը տաքացնում է մաշկը եւ խտացնում է նեոկոլագենեզը։ Որքան հաճախ կարելի իրականացնել այս պրոցեդուրան, ինչ սպասել այս պրոցեդուրայից եւ որքանով է անցավ։ Պրոցեդուրան կատարում ենք տեղային անցկացումով։ Ցանկալի է կատարել կուրս 3 ամիսը 1 անգամ։
Պրոցեդուրայից հետո անմիջապես բարելավում է մաշկի տեսքը, մանր կնճիռների փոփոխություն ենք տեսնում, աշխատում ենք post-acne-ի հետ, ունենում ենք բավականին լավ արդյունք։ Կարծում եմ ապարատային երիտասարդացումը նախընտրելի է այն անձանց համար, ովքեր ունեն հակացություններ ներարկումային մեթոդներից, մասնավորապես ալերգիկ ռեակցիաներ կոնկրետ նյութերից։ Եթե պացիենտը ունի որոշակի մաշկային խնդիրներ կամ ունի ալերգիկ ֆոն, մենք միշտ խորհուրդ ենք տալիս այդ սրացման շրջանից դուրս գալ եւ պացիենտի հետ միասին քննարկում ենք որ նյութերը, որ իրան կարող են օգնել, որ նյութերը իրան վնաս չեն տա եւ ընտրում ենք համապատասխան ինդիվիդուալ մոտեցում։ Լավ, բացի մաշկային էլաստիկության կորստից, մաշկաբաններին դիմում են նաև նորագոյացությունների խնդրով՝ խալեր, պապիլոմաներ, գորտուկներ եւ այլն։ Ինչ է անում մասնագետը նման դեպքերում։ Առաջին հերթին մենք հետազոտում ենք գոյացությունը, բարձում ենք ինչ է իրենից ներկայացնում։ Այդ հետազոտության համար ունենք դերմատոսկոպիկ սարք, որի միջոցով կարողանում ենք տարբերակել չարվորակ եւ բարվորակ գոյացությունները։ Դերմատոսկոպիան թույլ է տալիս մեզ ախտորոշել մաշկի չարվորակ գոյացությունները վաղ փուլերում եւ կանխել նրանց զարգացումը։ Ինչպես հայտնի է, մաշկային նորագոյացությունները կարող են լինել ինչպես բարորակ, այնպես էլ թաքնված վտանգներ պարունակել։ Ինչպես տարբերել սրանք։ Անձեն աչքով շատ դժվար է ախտորոշում կատարել։ Այդ պատճառով պացիենտը եթե զգում է, որ ունի որոշակի փոփոխություններ կամ նոր խալեր, նոր գոյացություններ, պարտադիր պետք է դիմի մաշկաբանի եւ անցնի դերմատոսկոպիկ հետազոտություն։ Ինչ մեթոդներ է առաջարկում Հելիոս բժշկական կենտրոնը նորագոյացությունների հետազոտման համար։ Մինչ հեռացում անցկացնում ենք դերմատոսկոպիկ հետազոտություն, պարզում ենք գոյացությունը ինչ է իրենից ներկայացնում եւ պացիենտի հետ միասին ընտրում ենք հեռացման մեթոդները։ CO2 լազերը, կրիոդեստրուկցիան, էլեկտրոդեստրուկցիան եւ ռադիոալիքային դեստրուկցիան։ Պացիենտի հետ միասին որոշում ենք ցուցումները եւ հակացուցումները եւ ընտրում ենք համապատասխան տարբերակը։ Մարիամ, եւս մի հարց, եթե այցելուն նկատում է իր մոտ նորագոյացություն, որը ոչ մի կերպ չի անհանգստացնում իրեն, որ դեպքերում նա պետք է դիմի մասնագետի։ Այն պացիենտը պետք է դիմի մասնագետին, որը ունի բազմաթիվ խալեր, գոյացություններ, որը շատ ժամանակ է անցկացնում արևի տակ, եւ այն պացիենտները, ովքեր որ նկատում են որևէ նոր գոյացություններ իրենց վրա։ Ես ուզում եմ նշեմ, որ յուրաքանչյուր մարդ պետք է շատ ուշադիր լինի իր մաշկին, ապա եթե չի դիմում բժշկին, գոնե տանը ինքը հետազոտի իրան, հասկանալով կա փոփոխություններ թե չէ։ Շնորհակալ եմ բժշկուհի ինֆորմացիա ներկայացնելու համար, իսկ մեր սիրելի հեռուստադիտողներին խորհուրդ եմ տալիս չզբաղվել ինքնաբուժությամբ, անցնել խորհրդատվություն եւ հիշել, որ մեր առողջությունը առաջին հերթին մեր ձեռքերում է։ Ավելորդ քաշն ու կառուցվածքի թերությունները կանանց անհանգստացնող ամենառաջնային խնդիրն են։ Դիետաներ, սպորտ, ֆիթնես եւ այլն։ Եթե այս ամենը չի հանգեցնում ցանկալի արդյունքի, Հելիոս բժշկական կենտրոնն առաջարկում է մի շարք մեթոդներ ցանկալի արդյունքին հասնելու համար։ Իմ զրուցակիցն է Հելիոս կենտրոնի ֆիզիոթերապևտ, կինեզիստ Լալա Լալայանը։ Ողջույն բժշկուհի։ Ողջույն։ Նիհարեցման ինչ մեթոդներ են կիրառվում Հելիոս բժշկական կենտրոնում եւ որոնք են այդ մեթոդների առանձնահատկությունները։ Հելիոս կենտրոնում կատարվում են բազմաթիվ նիհարեցման մեթոդներ, որոնք են ապարատային եւ մանուալ ներսումները, ներարկումների միջոցով, պրեսոթերապիա, լիպոլիզիկ ներարկումներով, պրեսոթերապիա պարուրումներով, ֆիզիկական վարժությունների շնորհիվ եւ միոստիմուլյացիայի շնորհիվ։ Եվ որքան ժամանակ անց այցելուն կարող է տեսնել արդյունքը։ Փորձը ցույց է տալիս, որ 5-րդ այցելությունից հետո հիմնականում այցելուների մոտ երևում է փոփոխություն, դինամիկան։ Խոսենք ապարատային նիհարեցման մեթոդներից, որոնք են ցուցումները։ Հելիոս կենտրոնը հագեցված է բազմաթիվ սարքավորումներով, որոնցից Starvac ապարատը աշխատում է վակուումային եղանակով, High-Top ապարատը աշխատում է հոսանքային իմպուլսներով, զարգացնում է մկանային շերտերը, պրեսոթերապիան սխմված օդի միջոցով է աշխատում, կատարում է լիմֆոդրենաժ, կատարում ենք պատպարուրումներ, որոնց շնորհիվ ավելնորդ
հեղուկը դուրս է գալի օրգանիզմից եւ լիպոլիտիկ ներարկումներով, որոնց շնորհիվ ավելնորդ ճարպը ավելի արագ դուրս է գալիս օրգանիզմից։ Ցուցումները, ավելնորդ ճարպային շերտերը, մկանային թուլացումը, մաշկի թոշնվածությունը եւ ցելյուլիտի արկայությունը։ Իսկ որքան հաճախ կարելի է իրականացնել ապարատային նիհարեցման պրոցեդուրան։ Բոլոր ապարատային պրոցեդուրաները եւ մանուալ պրոցեդուրաները, որոնք նիհարեցման համար են նախատեսված, կատարվում են 10-ից 20 անգամ կուրսով։ Այցելուները հաճախում են շաբաթը 2-ից 4 անգամ։ Կարելի է գալ կրկնելու համար զուտ պրոֆիլակտիկ պրոցեդուրա ստանալու համար։ Ինչ մեթոդների հետ կարելի է զուգակցել ապարատային նիհարեցումը։ Ապարատային եւ մանուալ մերսումները կարելի է զուգակցել լիպոլիտիկ ներարկումների հետ եւ ցանկալի է, քանի որ դրա հաշվին ավելի արագ է կատարվում ճարպազատումը եւ ավելնորդ հեղուկի դուրսբերում օրգանիզմից։ Միայն կենտրոնում կիրառվող մեթոդները բավարար են առողջ նիհարելու համար, թե կինը պետք է հետևի իր սննդակարգին եւ սահմանափակի որոշ սննդամթերքներ։ Միանշանակ կինը պետք է սահմանափակի իրեն որոշ սննդամթերքի կիրառումը, հատկապես երեկոյան ժամերին, երբ որ օրգանիզմը պատրաստվում է հանգստի։ Պետք է կրճատել ճարպային սնունդը, պետք է կրճատել հացաբուլկեղեն, քաղցրավենիք եւ մրգերի կալորիական տեսակները։ Օրինակ բանան, խաղող, որոնք պարունակում են բավականին մեծ քանակությամբ կալորիաներ։ Կա տարածված կարծիք, որ որքան արագ են նիհարում, այնքան էլ արագ վերականգնվում է քաշը։ Այս ապարատային մեթոդները արագ նիհարեցման մեթոդների շարքին են դասվում եւ ինչ եք խորհուրդ տալիս այցելուին քաշը չվերականգնելու համար։ Կա այդպիսի կարծիք, բայց դա վերաբերվում է այն անձանց, որոնք փորձում են նիհարել սննդակարգի միջոցով։ Եթե մենք կատարում ենք ապարատային կամ մանուալ մերսում, ներարկումներ լիպոլիտիկ, որոնք շատ լավ օգնում են ճարպազատմանը, պարուրումներ, պրեսոթերապիա եւ այլն լայնածավալ պրոցեդուրաներ, այդ դեպքում այդքան էլ հեշտ չի նորից հավաքել այդ ավելնորդ քաշը։ Այսինքն ռեկոմպենսացիա տեղի չի ունենա այդ դեպքում։ Շնորհակալ եմ Լարա օգտակար զրույցի համար։ Մի հուսահատվեք, նիհարել հնարավոր է այսպիսի ծրագրերի միջոցով եւ սպասում ենք սիրով ձեզ Հելիոս կենտրոնում։ Կարծում եմ մեր կին հեռուստադիտողները եւս մեկ անգամ համոզվեցին, որ ցանկացած խնդիր լուծելի է։ Պարզապես պետք է դիմել ճիշտ մասնագետի եւ հետեւել մասնագետի խորհրդատվություններին։ Գեղեցիկին առանձնանում է ամբողից։ Սրամտությունն ու ինտելեկտը կերտում են համբավ, եւ միայն հմայքն է, որ անձին դարձնում է անկրկնելի։ Մեր այսօրվա հյուրը միավորում է այդ բոլոր գծերը՝ գեղեցկություն, ինտելեկտ եւ հմայք։ Ջիվան ռեստորանում այսօր հյուրընկալել ենք անկրկնելի Նազենի Հովհաննիսյանին։ Ողջույն Նազենի։ Բարև Նար ջան, այդ քո խոսքերը բացարձակ բնորոշում էին քեզ։ Շնորհակալ եմ իհարկե, բայց ամեն դեպքում հանրությունը քեզ այդպես է ընկալում, ես քեզ այդպես եմ ընկալում եւ քեզ այդպես սիրում եմ։ Ես չգիտեմ հանրությունն ինչպես է ինձ ընկալում եւ արդեն չգիտեմ ինչ ասել է հանրություն, որովհետեւ ինձ համար հանրության հիմնական բաղկացուցիչը անհատն է։ Այդ անհատների հավաքածուն շատ տարբեր է։ Մենք չունենք միասեռ հանրություն, բայց գիտեմ հաստատ, որ տարիների ընթացքում կարողացել եմ ինչ որ մի կերպ ստեղծել ձեռագիր, որը մի քիչ տարբերում է մնացած տարբեր մարդկանցից։ Նազենի խոսենք երջանկության մեխանիկա ֆիլմից, որը համընկնում է տարիներ առաջ քո վարած նախագծի վերնագրի հետ։ Հետաքրքիր է դու ինքդ քեզ որքանով ես նմանեցնում այդ կերպարին, տեսակի առումով։
Նախ վերադառնանք հերոստանախագծին, որը հենց ընտանիքի մասին էր, եւ եթե չեմ սխալվում, մոտ 3 տարի գրեթե ամեն Աստծո օր, այսինքն շաբաթական 5 օր, երջանկության մեխանիկա անունը կրող հերոստահաղորդումը հանրայինի եթերում էր, եւ այն ժամանակ ես հրավիրում էի տարբեր ընտանիքներ, հայտնի, քիչ հայտնի, շատ հայտնի, գրեթե բաժանության եզրին։ Ընտանիքներ, որոնք ունեին բազում խնդիրներ եւ առանձնահատուկ է այն, որ մեր եթերից հետո նրանք ասես նորից իրար ճանաչեին։ Եվ շատ են եղել պատմություններ, դե անունները չեմ նշի, որ ասում էին քո հաղորդումից հետո մեր բաժանության եզրին կանգնած ընտանիքը նորից վերամիավորվեց։ Ինձ համար սա շատ թանկ մի բան էր։ Ինչ վերաբերում է նախագծի նոր ֆիլմին Երջանկության մեխանիկա, սա Հրաչ Քեշիշյանի եւ Արման Միտոյանի նախագիծներ, եւ ես ունեցա ինչպես միշտ երջանկություն ստանալու հրավերը, մինչև այդ Աշոն ուզում էր նկարել արդեն ուպեկ հրավիրել էր նախնական, բայց ինչ տեխնիկական հարցեր առաջացան եւ նաեւ հետո շատ բարդ էտապներ եղան մեր բոլորի կյանքում, ինչեւէ Եվ երբ որ ինձ Հրաչը հրավիրեց ու ասաց, որ ուզում է հասուն, ապրած, բազմաթիվ խնդիրների միջով անցած կին դերասանուհու, որպեսզի այդ կերպարը իրական լինի։ Եվ եթե վերցնենք Հրաչի այս խոսքը, ապա իհարկե շատ նման բաներ ուներ այդ կերպարը ինձ։ Բացի այդ, որ ես էի կերտել։ Հետո հետաքրքիր բան ասեմ, Երջանկության մեխանիկա ֆիլմը խորհրդային տարիների նկարված էր 1982 թվականին։ Հիմա հետաքրքիր է, չէ՞, ես ծնվել եմ այդ թվականին եւ տարիներ անց այս տարի նկարվում է այդ ֆիլմը դուք պատկերացնում եք 39 տարի անց, գրեթե 40 տարի անց։ Մի մեծացրու քեզ։ Մի տարի ես կողմ ենք, արդեն բան չի փոխում։ Ես ներկայանում եմ այդ ֆիլմում կոնկրետ կերպարով։ Իհարկե շատ ենք փոխել, նախնական ֆիլմից շատ ենք փոխել, եւ Հրաչը այնքան գեղագիտորեն է ներկայացրել կենցաղային կյանքը, որ նայելով ասում ես, լավ, միթե հնարավոր է ապրել այսպիսի գեղեցիկ կենցաղով Հայաստանում։ Այո, հնարավոր է։ Եվ մենք ունենք այդպիսի կանայք մեր տեսադաշտում, դու, քույրդ Մարան, իմ քույրերը, մի քիչ ես, տարբեր մարդիկ, որոնք փորձում են անհմա կենցաղը դարձնել հմայիչ։ Ինչով էր շատ նման այդ կերպարը իմ բնավորության որոշ գծերին։ Չհանձնվող, կոմպրոմիսի չգնացող, ելքեր փնտրող։ Դե եթե դու չես գնում կոմպրոմիսի, ուրեմն պետք է ինչ-որ մի նոր դուռ քերես, բացես, նոր պորտալ ստեղծես, որպեսզի կարողանաս արդեն այդ պորտալով դուրս գալ իրավիճակներից։ Ինչով էր նման ինձ։ Ահա որ սիրում է երեխաների, անկախ նրանից իրեն են, իրենը չեն, դե իրեն իր երեխաներին էր սիրում։ Շատ խիստ էր տղայի նկատմամբ։ Ինձ երբեմն մեղադրում էին, ասում են, ոնց որ աղջիկ երեխաներին ավելի է սիրում։ Ասում են, բայց նորմալ է, որ աղջիկները արքադուստր են, նրանց պետք է խնայել, խնամել, մեծարել, մի քիչ երես տալ, որպեսզի հետագայում նրանք այդ թեթևությամբ փորձեն ապրել, ոչ թե մտնեն ծանր կենցաղային հոգսերի տակ, ինչպես որ օրինակ մեզ են մեծացրել, ամեն ինչի նկատմամբ լինել պատասխանատու, անպայման խոսքիդ արժեքը իմանալ, իսկ հետո դու բախվում ես այլ իրականությանը, երբ կողքի տղամարդիկ անգամ իրենց խոսքը ուղղակի բանավոր կրակում են օդի մեջ եւ հետո ասում ես, բայց չէ որ դու պարտավոր ես քո խոսքը պահել, լավ գոնե մի անգամ։ Հետո, ինչով էր իմ կերպարը նման ինձ, շատ սիրում էր ընտանեկան հավաքույթներ ու մի քիչ դրանից ներվայնանում էր։ Ինչու որովհետև դե բոլորիս ընտանիքներում, մեծ հայկական ընտանիքներում կան եւ շատ սիրելի ազգականներ եւ ոչ այդքան սիրելի եւ քիչ սիրելի։ Դե իմ մարդիկ։ Հետո ահա որ բարդույթավորվում էր իմ կերպարը, երբ խոսում էին փողից։ Այսինքն երբ եկավ իր ընտանիքի հետ ծանոթացնելու պահը իր ընկերոջը, սկսեցին դե հարցեր տալ ավանդական կողմնակի եկամ ուտունեք եւ այդ բնական ինձ էլ օրինակ ահա որ կնյարդայնացներ այդ հարցը բնականաբար ու ես չեմ կարծում որ նորմալ ընտանիք որ իրան թույլ տա նման հարց այդպես հետո աշխատող աղջիկ չհանձնվող ու չվստահող Ֆիլմում Հրաչ Քեշիշյանը նաև ներկայացնում է ամուսնալուծված գեղեցիկ կնոջ հանդեպ հասարակության վերաբերմունքը, մասնավորապես արական սեռի ներկայացուցիչների։
Թեպետ ֆիլմում կային հերոսներ, որոնք բոլորովին այլ կարծիքի էին եւ այլ վերաբերմունք ունեին, հա, ամուսնալուծված կնոջ հանդեպ։ Այնուամենայնիվ ինձ հետաքրքիր է մեր իրականության մեջ ըստ քեզ իսկապես այդքան սուր է, որքան ֆիլմում է ներկայացված։ Ես կասեի ֆիլմում ավելի քան մեղմ էր։ Եվ նույնիսկ ամուսնալուծվածին կարող ենք չհասնել։ Ես ամուսնացած չեմ եղել երբեք, բայց կարող եմ ասել, որ շատ հաճախ, չասենք գեղեցիկ, բայց խնամված ու ամրացած եւ աշխատող կնոջ նկատմամբ միշտ կողքից կա այդ թերահավատությունը, որ նա ինքնուրույն չէ, որ անպայման պետք է լինի օգնող, կողքից այդ օգնողի կարգավիճակում, չգիտես ինչու անպայման պատկերացնում են շատ վատ, տգեղ, դեֆորմացված մի արական սեռի ներկայացուցիչ, գիտեք, ինքան վիրավորական է այսքան տարի անց խոսել ընդհանրապես այս երևույթի մասին, որը ոչ միայն դեռ առկա է, այլև ցավոք սրտի կան նաև կանայք, որոնք ապրում են այդպես եւ կան օրինակներ ու դրա համար ես չեմ կարող մեղադրել մարդկանց, երբ որ մտածում են այս կամ այն կերպ։ Կան տարբեր օրինակներ։ Կա կանանց այնպիսի տեսակ, որոնք ձգտում են չանել ոչինչ աշխատանքային առումով ու փորձում են իրենց կենցաղը ապահովել միայն արտաքինի վրա ակցենտը դնելով։ Դա իրենց գործն է։ Ես չեմ մեղադրում, բայց ես չեմ ընդունում։ Ամեն դեպքում, եթե կինը ունի ուղեղ, ապա նա պետք է ունենա գործ, մասնագիտություն, պետք է ինքնուրույն կարողանա աշխատել գումար, եւ դա բոլորովին չի նշանակում, որ նա պետք է թերացնի իր կողքի տղամարդուն։ Ինչ վերաբերում է ամուսնալուծված կանանց, ինձ գրել են 100 հազարավոր նամակներ։ Ես էլ ինչպես ուշադիր մարդ սիրով կարդում եմ այդ նամակները, իհարկե բոլորը չէ, որ կարող եմ հրատարակել, նույնիսկ անանուն հրապարակել, ասեմ, որ շատ էին գրում նաև մեր ծանոթ աղջիկներից, 2-3 երեխա ունեցող կամ 1 երեխա ունեցող, որ բաժանված են եւ ասում են ես ուր գնում եմ, ինձ սկզբում ուրիշ աչքով են նայում, մտածում են դե որ բաժանված է կամ եթե չգիտեն իմ կողքին տղամարդ կա թե ոչ, փորձում են ուրիշ առաջարկներով հանդես գալ։ Գիտեք, ես չեմ մեղադրում տղամարդուն, որը տեսնում է գեղեցիկ կնոջ եւ փորձում է նրան գայթակղել, բայց ես չեմ կարողանում հասկանալ այն տղամարդուն, որն ունի ընտանիք, կին եւ փորձում է գայթակղել ուրիշ կնոջ։ Այդ չեմ անցալի։ Որովհետև հա, կա գեղեցիկ կանայք շատ կան, բայց դուք նայեք ձեր կնոջը եւ փորձեք նրա մեջ տեսնել այդ գեղեցկությունը եւ փորձեք նրանով ապրել եւ փորձեք ի վերջո վերականգնել սերը, եթե նույնիսկ այն մարել է տարիների ընթացքում, կամ գոնե անկեղծ եղեք իրար հետ եւ չգիտեմ, ամուսնալուծությունը ամենալավ տարբերակը չէ, բայց ուրեմն անջատ ապրեք, որպեսզի այդ կինն էլ ունենա իր լիարժեք կյանքը, կամ գոնե իրեն նսեմացած չզգա էլի, սիրուն բան չի։ Նազենի շատ հաճախ հանրային ճանաչումը մարդկանց մի զանգվածի մոտ շատ թյուր կարծիք է ստեղծում։ Շատերը չեն էլ պատկերացնում, թե ինչ ահռելի աշխատանքի, քրտնաջան աշխատանքի եւ անքուն գիշերների արդյունքում է ձևավորվում այդ հանրային ճանաչումը։ Բնական է այս ամենի միջով դու վաղուց անցել ես, բայց բավական է մի փոքրիկ վրիպում, որից զերծ չէ ոչ մի մահկանացու եւ հանրությունը մեծ ողջավորությամբ սկսում է թիրախավորել։ Ես այդ բառը ավելի եմ սիրում, թաղել։ Այո, այնուամենայնիվ կա ինչ որ երևույթ, որ քեզ կարող է խոցել, հաշվի առնելով քո այսքան կոփվածությունը։ Դե գիտես, մարդ ենք ի վերջո, խոսում ենք ամեն վայրկյան։ Եվ ասել, որ ես այնքան իմունիտետ ունեմ, ես մեծ սուտ կլինի։ Հա, ես ունեմ իմունիտետ եւ որոշ հարցերի նայում եմ ցինիկաբար, որպեսզի չգժվեմ։ Բայց հանրային մարդու մասին չէ էս իմ խոսքը հիմա։ Դու կարող ես լինել անհայտ, բայց քեզ նույն կերպ քո դիմացի հարևան ռիմատատիկը կարող է թիրախավորել։ Ուղղակի, որովհետև դու չես մտնում իր կյանքի կոնցեպտի մեջ։ Բայց նույն կերպ կարող ենք ասել, որ այդ նույն ռիմատատիկն էլ քո կյանքի կոնցեպտի մեջ չի մտնում, չէ՞, բայց դու նրան չես թիրախավորում։ Այս է հարցը։ Երբ որ դու հանրային ես, քիչ թե շատ հայտնի, այդ թիրախավորումը հազարապատկվում է։ Նազենի դու ունես տրամադրություն, չունես, կճված ես, գերհոգնած ես, ծանրաբեռնված ես, դու այդ ամենը թողնում ես քո տան պատերի ներսում եւ դուրս ես գալիս քո հմայքով զինված, ուժեղ եւ հավաք։ Երբ ես քեզ թույլ տալիս լինել թույլ։ Ես շատ սիրով թուլանում եմ իմ տանը, իմ 4 պատերի ներքո, եւ ինչպես մի օր մի ուրիշ հետևորդ գրել էր, ոնց եք այսքան դիմանում, գրեցի մի օր լավ գիշերը բարձից լացում եմ, առավոտյան արթնանում եմ, դեմքս հագնում եմ եւ դուրս եմ գալիս։
Դե գիտեք ինչ, եթե լինենք անկեղծ, օրինակ ես ունեմ այդպիսի էտապներ, երբ լռում եմ, բացարձակ լռում եմ, մի տեսակ կորում եմ։ Խոսքը սոցկայքերի մասին է, որովհետև միևնույն է մեզնից յուրաքանչյուրը շարունակում է զբաղվել իր առօրյա ծանր կամ թեթև հոգսերով, իր աշխատանքով բնական է գումար վաստակելու հետևից ենք ընկած բոլորս ամբողջ աշխարհում եւ այլն, բայց սոցկայքերը անընդհատ պահանջում են ուշադրություն։ Դու պետք է փոքր չմեծացող երեխայի նման է, որը հասոված է, դու հա նրան պիտի կերակրես, պիտի կերակրես ու մի օր այդ մոնստրը ինքն է քեզ զուտում։ Շատ ճիշտ նկարագրեցիք։ Իսկապես այդպես է։ Ես գուցե վատ հիմա օրինակ կտանեմ, քաղցկեղ հիվանդությունը ինչով է, չէ, վտանգավոր։ Ինչ որ մի անկյունում հաստատվում է քո օրգանիզմի ու հետո սկսում է պահանջել ուտելիք։ Նա ոչ թե տարածվում է քո մարմնով, չէ, սկսում է պահանջել ուտելիք ու անընդհատ դեպի իրեն է քաշում նոր բջիջներ, առողջ բջիջները։ Հիմա դուք պատկերացրեք սոցկայքերը երբեմն ինձ համար այն դրականների մասին կխոսենք անպայման, բայց իրենց բացասական էությամբ քաղցկեղածին են, այսինքն քաշում են այդ առողջ բջիջները, տուտում են քեզ, ուտում են, ու դու մի օր սպառվում ես ու մնում ես զրոյական։ Լռում ես, նորից լցվում ես, սկսում ես լցվել, հետո նորից տալիս ես։ Ուրիշները անում են այլ բան, copy paste-ի ինստիտուցիան է, այսինքն արտագրել մեկից, գողանալ, փախցնել, այսինքն արդեն չեն ստեղծում ինքնուրույն բովանդակություն, որովհետև այդ քանակի մեջ, եթե դու այդ աստիճանի ստեղծագործող մարդ ես, բնական է բարդ է։ Դրական մասերը սոցկայքերի այն են, որ անսպասելի ու շատ տխուր ու նույնիսկ հուսախաբ պահի դու կարող ես բացարձակ անծանոթ մարդուց այնքան սեր ստանաս։ Եվ ես միշտ սիրով կիսում եմ այդ խոսքերը, երբ ինձ ուղարկում են, որովհետև ես ուզում եմ մարդիկ հասկանան, որ իրենց թե լավը, թե վատը չի մնում անարձագանք։ Վատը վերադառնում է իրենց եւ հիվանդացնում է իրենց, որովհետև օրինակ ինձ վատություն անել չի կարելի, իմ ընկերները գիտեն։ Ես ոչինչ չեմ անում, բայց այդ մարդը գեղեցիկ օր հիվանդանում է։ Ու ես միշտ ցավ եմ ապրում նրանց համար, ասում եմ դուք ինչ եք ինձ վատություն անում։ Ձեզ եք վնասելու։ Չէ, ի վերջո ինչպես կարելի է, չէ, այդքան որդը մնա այդքան մեջ։ Չէ, ոչինչ այդ որդը եթե իր մեջ ոչ մեկին չի խանգարում, բայց եթե ինձ վնասում է, հաստատ իրեն վնաս է լինելու։ Ու ես դա տարիների ընթացքում փորձած բան է, էլի։ Ու չգիտեմ ոնց զգուշացնեմ նրանց, ասեմ մի արա, այդ քեզ վատ ես անելու։ Մի օր տապտակը հետ է գալու քեզ։ Իսկ լավով անպայման պետք է տարածվել, որովհետև շատ է ցավը, շատ է հուսահատությունը, շատ է գորշությունը իսկապես, եւ այդ գորշության մեջ մենք մարդն է գույնը ստեղծում, այդ հենց այնպես չի ստեղծվում այդ գույնը, ընկերներով, իրար հետ հավաքվելով, ընտանիքում տոներ ստեղծելով, ամենաստից իրականության մեջ, չգիտեմ, սովորական տնային փլավից ընկերական համեղ հավաք սարքելը, սրանք են գույները։ Քանի որ խոսք գնաց ընտանեկան հարաբերությունների մասին, եթե հակիրճ ներկայացնեմ, ապա ընտանիքում զույգերը կամ համակերպվում են միմյանց, ընդունում են միմյանց թերությունները եւ ստեղծում իրենց ընտանիքի բանաձևը, կամ չեն համակերպվում, չեն հանդուրժում, չեն ներում եւ յուրաքանչյուր ոք գնում է իր ճանապարհով։ Կին տղամարդ փոխհարաբերություններում ինչի հետ երբևէ չես համակերպվի։ Ես գտնում եմ, որ պարտադիր պետք է իրար իհարկե զիջել։ Ընդ որում զիջել ամենասովորական հարցերում անգամ, բայց չի կարելի համակերպվել անգործության հետ, որովհետև զիջելը չի նշանակում լինել անգործ։ Եթե ձեր կողքի կինը կամ տղամարդը, ես չեմ տարանջատի, անընդհատ ծուլանում են անելու ինչ-որ մի բան, անելու առաջնային քայլ, նվիրելու ժպիտ, ստեղծելու այդ տոնը կենցաղում, որտեղ ծանր բան է ընտանեկան կենցաղը։ Եթե ալարում են պահելու իրենց խոսքը, եթե ծուլանում են նոր բան մտածելու, գիտեք, այդտեղ այդր հետ ես չեմ կարող համակերպվել։ Ինձ համար կա հստակ նախապայման, ինչպիսին պիտի լինի տղամարդը, բացի նրանից, որ պիտի հումորով լինի, այդ ինձ համար շատ կարևոր է։ Խոսքը, իր խոսքը ու գործը նույն ժամանակահատվածում պետք է ապրեն։ Այսինքն երբ ես ասում եմ խոսք, ես նկատի չունեմ, որ ականջիս տակ սիրային դիֆերանտներ երգեն եւ ես հավատամ։ 14 տարեկան չենք, բայց եթե նա ասաց մի բան, իր ասածից մինչեւ իր անելը չպիտի ընթացքում համենվի սպասիրելի, սպասիր կլինի, սպասիրներով չի լինում։ Ես խոսքի մարդ եմ, ու ես ու գործի մարդ եմ, ու ես գտնում եմ, որ մարդը, եթե ուզում է ունենալ հստակ տեղ ու դիրք, պիտի լինի խոսքի եւ գործի մարդ։
Իհարկե վերջին этаպում մեր հասարակությունը այնքան է լսել տարբեր պատմություններ ու մեծ երկար վերմիշելներ, այնքան է մեր ականջներին կախվել, որ մենք ուղղակի խճճվել ենք։ Մենք արդեն հետ ենք սովորել, որ եթե մի բան ասում են, մենք հետո պետք է լինենք հետևողական հասկանալու համար։ Իսկ այդ ասածներից ինչը եղավ եւ ինչը եղավ լրիվ հակառակ, որտեղ մեզ մի բան ասում են ու լրիվ հակառակը տեղի է ունենում ու մենք ինչ որ օթի մեջ ենք, բանի ոնց որ գամակը կա, որի վրա պարկում ես, որ ճոճվես, դրա վրա չես կանգնի, չէ, բարձրակրունկներով։ Այդ անհաստատության մեջ ենք ապրում մենք հիմա։ Դրա համար երևի շատերի մոտ մնացել է այդ վատ սովորությունը չհետևելու, հետևողական չլինելու։ Եվ ես գտնում եմ, որ ընտանիքներում շատ մեծ խնդիր է լինում երկար դիմանալը։ Այդ դիմանալը միշտ չի որ լավ է։ Երբեմն պետք է, իհարկե, շատ։ Եվ երբեմն պետք է պորտկալ, որովհետև գուցե ձեր կողքի տղամարդը ուղղակի չի ընկալում, որ դուք տանջվում եք։ Ինքը չի տեսնում այդ, ուրիշ ձևի է տղամարդու տեսողությունը։ Նույնն էլ կինը չի ընկալում տղամարդու ներքին բարդությունները, բայց չէ որ նա էլ է մարդ, նա էլ ունի իր փակությունները, իր փականքները, գուցե ուզում է ուրիշ իրականության մեջ հայտնվել ձեզ հետ միասին, հա։ Զրույցները շատ կարևոր են։ Զրույցները շատ կարևոր են, բայց ավելի կարևոր է զրույցը սկսելը։ Մենք վախենում ենք, դիմանում ենք, հիմնական այդպես է բոլորիս մոտ։ Մենք էլ մի օր պորտկում ենք, վերջ գնա, դու ինձ չհասկացար, բայց սիրուն ջան, դու չես խոսել այդ մարդու հետ։ Նա քեզ ոնց հասկանա։ Ես խոսում եմ օրինակ, ասում եմ 3 անգամ, տարբեր этаպներում։ 4-րդ անգամ էլ չեմ ասում ոչինչ, ասում եմ ցտեսություն։ Ով ուզում է լինի, որովհետև անիմաստ է։ Եթե նա չի փոխվելու իր այդ հատկության մեջ, ոչ թե ընդհանրապես, ապա նա չունի ցանկություն ուրեմն շարունակելու այդ հարաբերությունը։ Իսկ եթե այդ հատկությունը ձեզ անընդհատ խանգարում է, ուրեմն այդ հարաբերություն չի դառնա երբեք։ Որտեվ այո, մարդը չի փոխվում։ Վերջակետ։ Մայրս ասում էր, ես նրա հետ համաձայն եմ։ Նազելի երջանկության մեխանիկա ֆիլմը ունեցավ happy end։ Հա, դա իմ առաջին ու միակ նախապայմանն էր։ Այո, եւ ֆիլմում իհարկե շատ լուսավոր կետեր կային, շատ, որը հեռուստադիտողների սրտերում շատ դրական էմոցիաներ արթնացրեց։ Որն է քո երջանկության մեխանիկան։ Դու միշտ այս հարցը հղել ես քո հյուրերին, հիմա ես եմ ուզում լսել քո երջանկության բանից։ Գիտես, պարզվում է երջանիկ լինելու համար պետք է սեր ունենալ։ Եվ էական չի թե այդ սիրո ֆորմատն ինչպիսին է։ Ինչ որ մեկի մեջ դա երևակայական մեկն է, ինչ որ մեկի համար այդ իրական մեկն է, ինչ որ մեկի համար ընտանիքի ֆորմատի մեջ է։ Օրինակին միջնեք քույրը սերը լիարժեք հասկանում է մեր այդ անսպառ ընտանիքը բոլորը իրար հետ նստած։ Ու կապ չունի որքանով են որակով ազգականները կամ անորակ, որ բոլորը ինչքան շատ մարդ այդքան լավ, այ հենց այդ բանը ամենաերջանիկն է։ Եթե գիշերը չի քնել, փաթաթել է տոլմա, թխել է 6 փախլավա, 8 գաթա, չգիտեմ ինչեր է արել ու հոգնած տրակած դեմքով գալիս ու ինքը շատ երջանիկ է այդ պահին։ Վերջ։ Այդ իր ֆորմատն է։ Ինձ համար օրինակ երջանկությունը է հայտնվել այնպիսի մարդկանց միջավայրում, հիմնականում իմ մտերիմ շատ նեղ մտերիմ ընկերների, որոնց հետ կարող ես խոսել նույնը, իրար ընդհատելով նույն բանն ես խոսում։ Ծիծաղել այն ամենի վրա, ինչը որևէ մեկի համար ծիծաղելի չէ, ուտել ու տնքալ հաճույքից նույն բաների վրա, այսինքն իսկապես նայել միևնույն ուղղությամբ եւ ունենալ սեր։ Այդ բառի մեջ ես այնքան բան եմ դնում, հիմա այդ փակագծերը բացելու չի, բայց երբ որ առավոտյան արթնանում ես ու հիշում ես ինչ որ մեկի դեմքը, դու ուզենաս ժպտալ, դու ուզենաս ապրել կամ բարկանաս, այսինքն էմոցիա առաջացնի քո մեջ։ Ես կարծում եմ ժամանակակից աշխարհը ամենածանր էտապում է հիմա։ Մարդիկ կորցրել են սերը։ Եվ հաճախ ես գրում եմ իմ ստատուսներում, ասում շատ առոմանտիկ են դարձել։ Այսինքն ռոմանտիզմը ինչ է, սիրո դրսևորում, ոչ թե խաբելու կամ գրավելու արվեստ։ Սիրո դրսևորում է դա։ Իսկ երբ որ սերը դառնում է կենցաղային մենակ լվացքի մեքենա նվիրելով, լավ բան է, պետքական է շատ, բայց մենակ այդ չի։ Այդ մի քիչ սիրո կորուստ շատ կա հիմա։ Ես իմ երջանկության մեխանիկան սիրո մեջ եմ։ Հենց այդ պահին, որտեղ էլ որ ես լինեմ, ում հետ էլ որ ես լինեմ, որ ֆորմատով էլ որ ես լինեմ, սերը պիտի լինի։ Եթե չեղավ, ես սկսում եմ ինքնակայքայվել։ Իրենք ուտող կենդանիների նման։ Շնորհակալ եմ Նազելի, շատ հետաքրքիր, պոզիտիվ զրույցի համար, քեզ մաղթում եմ բազում հաջողություններ, ինչպես միշտ։
պրեմիերաներ, նոր ֆիլմեր, միշտ փայլ ես այդպես եւ իհարկե այն երջանկության մեխանիկան, որը դու քեզ համար ստեղծել ես եւ շարունակում ես ապրել, եւ այն փոքրիկ երազանքները թեկուս եւ կամ գուցե եւ մեծ երազանքները, որ դու ունես քո մեջ, ես ցանկանում եմ մի սրտե որ անպայման իրականություն դառնա։ Ես շատ շնորհակալ եմ, Նանեն զարդարում է հայկական հեռուստատեսությունը, որպես այդպեսին քիչ են նման զարդերը, ել քո մասին առանձնահատուկ պետք է ասել միշտ, եւ եթե թույլ տաս, ես ուղղակի ուզում եմ մաղթել մեր հեռուստադիտողներին, հետևորդներին, դիտողներին մի բան։ Մենք ծնվել ենք մի երկրում, որտեղ ամենօրյա աշխատանք ունենք անելու։ Այդ աշխատանքի անունը վախենալու բառով եմ հիմա բնորոշելու՝ պայքար։ Պայքարը թշնամու հետ չի մենակ արտաքին։ Պայքարը մեր ամենօրյա վախերի հետ է, մեր ամենօրյա հոգնելու հետ է, մեր ամենօրյա իրականությունը ավելի լավը դարձնելու հետ է, դրա մասին է։ Ես կարծում եմ, որ Հայաստանում ապրող մարդ ունի մի մեծ հիմնական գործ՝ չհոգնել, որտեղ եթե հոգնեցիք, դրանից ոչ մեկին ոչ լավ, ոչ վատ, միայն ձեզ եք վատություն անելու։ Իսկ հոգնում ենք երբ հասկանում ենք, որ անօգուտ էր։ Բայց ինչի էր անօգուտ։ Վերջը դուք անցաք մի ճանապարհ։ Դուք անցաք, ինքը չանցավ, չհասկացա, դե հա քարը իր գլուխը, դուք անցաք այդ ճանապարհը։ Շատ լավ է, բրավո։ Այդ անեկդոտի նման։ Ես գիտեմ, որ շատ կան կոտրված մարդիկ, շատ։ Ես էլ պակաս կոտրվածը չեմ, բայց մեր ամենօրյա իրականության մեջ մենք ունենք մի հիմնական անելիք՝ չկոտրվել։ Եվ այդքանը, ու փորձել գտնել գեղեցկություն ամենասովորական թվացող երևույթներում անգամ։ Ծանր կենցաղային պատասխանատվությունները տարբեր ընտանիքներով, որոնք բոլորս կրում ենք, մեկը շատ, մեկը քիչ, հաստատ չի դառնա մեզ համար քար, որը ձգում է ներքև, այլ կդառնա մեզ համար հիմք, որի վրա մենք սիրով ու հաստատուն կկանգնենք։ Այսպես մի քիչ կենացային ստացվեց, բայց ոչինչ։ Իսկ ես երջանկության մեխանիկա ֆիլմում նկարվելու առաջին ու միակ նախապայմանը happy end-ն էր։ Ես սպասում եմ իմ կյանքի happy end-ին։ Ես քեզ իսրտ եմ աղում եմ եւ դա անպայման իրականություն։ Մոնտաժ միանգամից 4 երեխա։ Հաջող։ Համեղ ուտեստը, մեկ բաժակ կարմիր գինին եւ լավ ընկերները կարող են յուրահատուկ դարձնել նույնիսկ ամենամռայլ երեկոները։ Մաղթում եմ հանգստյան օրերի յուրահատուկ երեկոներ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մնաք բարով։